Վթարի հետ կապված է հարցը, պարոն։ Այո, հասկանում եմ։ Որի հետևանքով 4 զոհ ունեցանք։ Ինչ պետք է արվի, որ այդ տեխնիկական խնդիրները վերացնեն, որտեղ։ Մենք ցարական քննության զուգընթաց ընդունում են նաև նախաքննություն։ Քնչական մանուն իրականացնում է քննություն, որից է մեկնաբանություն այս փուլում անելը, գտնում եմ ճիշտ չի։ Իրոք եղել են վաստողումներ, մա աշխատում է գրավությամբ, ներգրաված են բոլոր ուժերը, որպեսզի այսպեսի աննախադեպ իրադարձություն այլևս տեղի չունենա, այսինքն եղել են որոշակի և տեխնիկական կանոնների խախտումներ, եղել են որոշակի հնարավոր է նաև որոշակի անսարքություններ ի հայտ գան։ Որտեղ էր նշվում դա, եթե հանձնաժողովը մինչև հիմա եզրակացություն չի արել, ես չեմ գտնում, որ դա օբյեկտիվ է, դա քննարկվող վարկածներից մեկն է։ Համբալեն, ադրբեջանական կողմը շարունակում է պնդել, որ գերիների փոխանակման առաջարկ Հայաստանին, հայկական կողմին այնուամենայնիվ արվել է, ինչ կարող եք ասել։ Ես կարող եմ ասել, որ դա բացարձակ սուտ է, այս մինչև իմ գալս դուրս գալը պաշտպանության նախարարությունից, ասեմ հատկապես ժամը 10:20 րոպեն նման առաջարկ պաշտպանության նախարարություն չի ստացել, սովորաբար նման առաջարկները ընդունված կարգին համաձայն իրավական կիրառական պրակտիկով մեզ գալիս են հիմնականում Կարմիր Խաչի ուրեմն խողովակներով, ես ընդհանրապես չեմ կարող պատկերացնել, թե ինչի մասին է խոսքը գնում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանում ռազմագերիներ գոյություն չունեն, ոչ Հայաստանում, ոչ էլ Արցախի Հանրապետության, ուրեմն Արցախի Հանրապետությունում ռազմագերիներ, ոչ մի ռազմագերի գոյություն չունի։ Մենք բավական բաց ենք աշխատում դրա հետ կապված, եթե նրանց կողմից նման նախաձեռնություն եղել է, ես ենթադրում եմ, որ Կարմիր Խաչը հոյակապ տիրապետելով իրավիճակին ինքն էլ է հասկանում, որ դա պարզապես իրենց ներքին կամ միգուցե որոշակի արտաքին շահառուներին ուղված հայտարարություն է, որը իր տակ որևիցե հիմնավորում չունի։ Հնարավոր է այս վթարից հետո վերանայվի ժամկետային զինծառայողների վարորդական, այսինքն որ ժամկետային զինծառայողներն են նման տեխնիկաներ վարում այդ մոտեցումը, որտեղ մշտապես դա քննարկվել է, որ ես ձեզ ասեմ, ուրեմն ժամկետային զինծառայողները, երբ որ նշանակում են վարորդի պաշտոնին, դա չի լինում պարզապես հրամանատարի կամ ավելի ստորադաս կամ վերադաս պաշտոնյայի ցանկությամբ։ Այդ վարորդները մինչև նրանց զորակոչվել է բանակ, անցնում են որոշակի պատրաստություն, համապատասխան մեր ՊՆ պատվերով անցնում են համապատասխան պատրաստություն, դուք ԴՕՍԱՖ-ի մասին երևի լսել եք, ԴՕՍԱՖ-ի համապատասխան ստորաբաժանումներում ըստ մեր ներկայացված հայտի, ըստ զինակոչիկների հետագայում համալրման հնարավորությունների, մենք այդ պատվերը յուրաքանչյուր տալիս ենք և արդեն ընդունում ենք պատրաստված վարորդների։ Այս փուլում ես չեմ կարող ասել, եթե պարզվի, որ դա վարորդի մեղքով է եղել, միգուցե նաև որոշակի խնդիրներ կառաջանան այդ ծրագրերը ուրեմն վերանայելու, բայց կարող եմ ասել, որ վարորդը, եթե չեմ սխալվում, ինքն էլ բավական հմուտ վարորդ է եղել, այսինքն ծառայությունը, իր ծառայությունը արդեն մոտենում էր ավարտին, մի քանի ամսից պետք է ինքը զորացրվեր։ Այդ առումով դեռ չեմ կարող մեկնաբանել ձեր հարցը։